Փետր վարին Լեհաստանի եւ Ուկրաինայի հետ սահմաններին Ռուսաստանի եւ Բելարուսի զինված ուժերը համատեղ զորավարժություն կանցկացնեն, այս մասին այսօր հայտարարել է Ալեքսանդր Լուկաշենկոն Բելարուսի առաջնորդի խոսքերով։ Միութենական վճռականություն 2022 վարժանքների նպատակը պետք է դառնա արևմուտքի ուժերի հետ դիմակայության որոշակի ծրագրի մշակումը։ Ռուս-բելարուսական զորավարժությունների ճշգրիտ թվականը դեռ չի հաղորդվել, մինչ այդ Ռուսաստանը տասնյակ հազարավոր զինվորականներ ռազմական տեխնիկա է կուտակել Ուկրաինայի հետ սահմաններին, արևմուտքը մտավախություն ունի, որ Մոսկվան կարող է ներխուժել Ուկրաինա։ Վրաստանի դիվանագիտության ղեկավար Դավիթ Զալքալյանին Բրյուսելում ՆԱՏՕ-ի կենտրոնակայանում հանդիպում է Դաշնքի գլխավոր քարտուղարի եւ անդամ երկրների դեսպաների հետ, քննարկելու Հյուսիսատլանտյան ռազմական դաշնքին Թբիլիսի անդամակցության հեռանկարը։ Անցած շաբաթ արևմտյան ռազմական դաշնքի հետ խորհրդակցությունների ընթացքում Մոսկվան ՆԱՏՕ-ից պահանջում էր երաշխավորել, որ Վրաստանը Ուկրաինան հետ խորհրդային որևէ այլ երկիր չի դառնա դաշնքի անդամ։ ՆԱՏՕ-ն կտրականապես մերժում է այդ պահանջը, վկայակոչելով դաշնքի բաց դռների քաղաքականության սկզբունքը։ Ուկրաինայի նախկին նախագահ Պետրո Պորոշենկոն վերադարձել է հայրենիք, որտեղ նա կարող է ձերբակալվել պետական դավաճանության ահաբեկչության ֆինանսավորման մեղադրանքներով։ Ուկրաինայի 5-րդ նախագահ օդանավակայանից ուղևորվել է Կիևի դատարան, որտեղ պետք է որոշվի քաղաքական գործչի խափանման միջոցի հարցը։ Եվրամիությանն անդամակցության ձգտող Սերբիայի քաղաքացիները հանրաքվեով հաստատեցին դատական համակարգի սահմանադրական փոփոխությունները, որոնք մասնավորապես վերաբերում են դատավորների դատախազների ընտրության գործընթացին, որը պետք է դառնա ավելի անկախ և նվազեցնի քաղաքական ազդեցությունը։ Սերբիայի և Կոսովոյի միջև լարվածության պատճառով Կոսովոյի հյուսիսում բնակվող էթնիկ սերբերը զրկվել են քվեարկության հնարավորությունից 2008 թվականին Սերբիայից անջատված Կոսովոյում մոտ 120 000 էթնիկ սերբ է բնակվում, որոնք ցանկանում են լինել Սերբիայի կազմում։